Տիկին Ջուլակյան, լավա գոնե արդեն կայքում դրված է նախագիծը, որ հասցնենք ծանոթանանք։ Ի վերջո շատ անկյունակարային բան է, պատգամներ գալիս են արտահերթ նիստի, դեռ տեղյակ չեն փոփոխությունների մասին։ Կարող է դուք հիմնավորել եք իբր տեխնիկական վրիպակ է եղել եւ այլն կուսակցությունների դաշինքի մեջ անձնանուններ, տեղանուններ չգրելու հարցը։ Բայց կա նաև միջազգային պրակտիկա, Հայաստանի տրված խորհրդատվություն, որ ընտրություններից առնվազն 1 տարի առաջ, 1 տարվանից պակաս ժամանակահատվածում խաղի կանոններ չեն փոխում։ Հիմա որևէ մեկի համար էլ գաղտնիք չէ, թե այս ընտրական օրենսգրքի փոփոխության նպատակը ինչ է։ Ընտրություններին մնացել է 2 ամիս, դուք կոչում եք դա վրիպակ, բայց անկյունակարային փոփոխությունը, որ առաջարկում եք։ Վերջացրել եք, արդեն պատասխանը։ Շնորհակալ եմ պարոն Մանուկյան հարցի համար եւ շնորհակալ եմ, որ մասնավորապես դուք եք այդ հարցը տալիս։ Նախագիծը շրջանառվել է 3, չգիտեմ ինչու եք դուք եկել նիստի եւ չեք հասցրել դրան ծանոթանալ, դա իմ խնդիրը չէ, բայց խոսելով այն մասին, որ առհասարակ խորհուրդ չի տրվում, հա, ընտրական օրենսգիրքը փոխել ընտրություններից կարճ ժամանակ առաջ, Վենետիկի հանձնաժողովը ունի նման ռեկոմենդացիա, ճիշտ եք, բայց այդ ռեկոմենդացիան վերաբերելի է միայն հիմնարար կանոններին եւ Վենետիկի հանձնաժողովի համապատասխան ռեկոմենդացիան սահմանում է այն էլեմենտները, ֆունդամենտալ էլեմենտները, որոնք խորհուրդ չի տրվում փոխել ընտրություններից կարճ ժամանակ առաջ եւ դրանք հետեւյալն են՝ ընտրակարգը, ընտրական հանձնաժողովներին անդամակցության հարցը եւ երրորդը ընտրական տեղամասերի փոփոխությունները, ընտրատարածքների ավելի ճիշտ փոփոխությունները, այս 3 նշված կետերից եւ որևէ մեկին մեր կողմից կատարվող այո տեխնիկական բնույթի վրիպակի շտկումը վերաբերելի չէ, բայց ինչու էի ասում, որ շնորհակալ եմ, որ դուք եք այդ հարցը տալիս, որովհետեւ ես շատ լավ հիշում եմ, որ 2007 թվականի խորհրդանական ընտրություններից ուղիղ 2 ամիս առաջ ընտրական օրենսգրքում փոփոխություններ կատարվեցին, որով որ արգելվեց Հայաստանի Հանրապետությունից դուրս գտնվող Հայաստանի Հանրապետության քաղաքացիների քվեարկությանը մասնակցելու իրավունքը եւ դուք դրան կողմ եք քվեարկել, պարոն Մանուկյան։ Շնորհակալություն, պարոն Մանուկյան, արձագանք։ Տիկին Ջուլակյան, այդ արգելքը Ռեկոմենդացիան այն ժամանակ էլ գործում էր։ Այդ արգելքը, ես որքան հիշում եմ, երկքաղաքացիության օրենքի ընդունման արդյունքում էր, որ կայացվեց երկքաղաքացիության օրենքը ընդունելուց հետո էր, որ այդ հավասարակշռությունը պահելու համար էր, որ իրականացվեց։ Մնացած արդեն բովանդակային նախագծի ժամանակ քվեարկեմ, որ Շատ լավ։